Կալիֆոռնիայի մոլեգնող Հիլարին նահանգը պատուհասած արևադարձային ամենավտանգավոր փոթորիկն է վերջին 84 տարվա ընթացքում։ Բնական արհավիրքի ծավալի և ուժգնության մասին վկայում է ավերածությունների աշխարհագրությունը, որի ազդեցության տակ է հայտնվել 26 միլիոն բնակիչ։ Արևադարձային փոթորիկն ուղեկցվել է ռեկորդային քանակությամբ տեղումներով, ուժգին քամիներով, ամպրոպով և նույնիսկ ստորգետնյա ցնցումներով։ Ապշեցուցիչ է, երբեք նման բան չեմ տեսել։ Այսպիսի փոթորիկներ մեզ մոտ եղել են, բայց ոչ այս աստիճանի ուժգին քամիներով ու առատ տեղումներով։ Հիլարին համատարած հեղեղումների պատճառ է դարձել ջրով են ողողվել բազմաթիվ բնակավայրեր, փողոցներ, տներ ու կամուրջներ, սողանքները ծածկել են ճանապարհներն ու տները։ Աղետը համատարած կուճապ է առաջացրել, բնակիչները հեղեղել են սուպերմարկետները, փորձելով ապրուստի պաշար կուտակել։ Հետաձգվել են սպորտային տարբեր միջոցառումներ, Կալիֆոռնիայի որոշ շրջաններում չեղարկվել են դասերը, նահանգում արտակարգ իրավիճակ է հայտարարվել, բացվել են ժամանակավոր կացարաններ։ Այսօր մեր ուղերձը հստակ է. Եղեք զգուշ, տեղեկացված և մնացեք տանը, սա աննախադեպ տարերք է։ Աղետի գոտում մարդկանց զանգվածային տարհանում է սկսվել, բնակիչները շտապել են հեռանալ ծովային և օդային ճանապարհներով, տարհանումը բարդացել է, քանի որ հարյուրավոր թռիչքներ չեղարկվել են, չնայած նախապատրաստական ինտենսիվ ու զանգվածային աշխատանքին, որին միացել են նաև բնակիչները, համատարած ավերածություններից խուսափել չի հաջողվել։ Մեքսիկայից սկիզբ առած փոթորկի հասցրած վնասի կոնկրետ չափն առայժմ հայտնի չէ։ Մարի Կոստանյան, Էպիկենտրոն։